մարդի լավ, շատ շնորհակալություն, իրանարողջություն, աստված պահապան բոլորի։ Դե ապրի է, տվողների արևը։ Գողիարևն է լաբրիք, ունե լաբրիք, շարշ շնորակալել ենք, մենձանան, սերուն սերուն իրեն աշխարը, հաղաղլի ճայեն էին արկավություն։ Աբրինքը, զորանայինքը, ուրախ տարիքը իրաբրիք, շատ գողիմ, շնորակալել։ Առող չլիկ, միշտ հարյահաս չլիկտի։ Ապրի, տպերողը բալեքնել ապրի, կուղնել ապրի, ումբրները երկարլի, աստու պարին բացլի իրանց վրա։ Սորագալին, բերողիսնել, գրողիսնել, տրողիսնել։ Հողու շնորակալ եմ, մերն եմ ձեր արևին, աշխարի խաղաղություն լի, մեր հայր ժողովրդին, աստվածը պահի պահպանի էս չարու փորձանքիցը։ Սար մեջ շնորակալություն, ապրեմ բարի ապրի, աստվածի կարծորշնի է։ Ezel andar arochutun yergar jank khagtsar orerov abrekel en cher asem ay mernem tses Շատ շնորհակալություն, ես հավանավորողներին գոհ են շնորհակալ են, հալալ իրանց, աստված իրանց ուրախ պահ, երջանիկ պահ, առողջ պահ։ Ովոր ուղարգել է, աստու աշկը լի նրա վրին, աստված լի նրա թիգունքին, շատ գոհ ենք, շատ շնորհակալ ենք, Դա աստված միշտ է բարելավություն անի, աստված, աստու աշկը իրա վրին է լի տղաճան։ Դա չնորհակալություն եմ հայտնել, ձեր երեսները, ձեր երեսները։ Is that?
Լավրեք, լավրեք, երջանի կլեք, ռի խատել էլ եք ունչունի, ինտան խատել էլ եք, սաք ճանքներ կլ ու ախասք է։ Մեն ձերի, Մություն տողողի ծավը տանեն, անաստոց պաշպանի ժողովորդին, որ սենց օգնություն են տալի նանք, թող աստոց հասնի էտ էս տողողին։ Շատ շնորհակալ եմ, ապրեք, ապրի ձեր արևը։